Ուրեմն ինչպես արդեն նախորդ ասացի, այսօր շատ բարդ թեմայի մասին ենք խոսելու, ժամանակի մասին ենք խոսելու։ Ըստ էության շատ դժվար է թեմայի մասին խոսել ու չգնալ փիլիսոփայության ու տարբեր տեսությունների սոցիալության ճանապարհով, որովհետև երբ որ մենք խոսում ենք ժամանակի վերացական ինչ-որ իրողության մասին, անպայման մենք պետք է հասկանանք, թե ինչ ենք մենք հասկանում այս բառը ասելուց։ Բայց մինչև այս բառի իմաստը հասկանալը, մենք պետք է փորձենք մի հատ ընկալել, թե Աստվածաշնչում արդյոք ժամանակի մասին խոսում է, որ ժամանակը արդյոք կարևորություն ունի Սուրբ գրքում։ Ուրեմն տեսեք, Սուրբ գրքի իմ ամենասիրելի հատվածներից մեկը, համարներից մեկը, Մատթոսի ավետարանի վերջի համարն է, որ ասում է Տերը եւ ահա ես ձեր հետ եմ ամեն օր մինչեւ օրերի վախճանը։ Սա շատ մխիթարող, իմ համար շատ մխիթարող ավետարանական տեղի է։ Եվ ուրեմն Քրիստոս ուղիղ հղում անում ժամանակի վրա, ամեն օր։ Ինքը ժամանակի հաջորդականության մասին է խոսում։ Ծննդոց գրքում մենք տեսնում ենք, որ Աստված աշխարհը 6 օրում ստեղծեց եւ 7-րդ օրը հանգստացավ։ Մարգարեությունների գրքերում մենք էլի անընդհատ ժամկետներ ու ժամանակներ ենք տեսնում։ Եվ ինքը առակած գիրքը ասում է կա ընձելու ժամանակը, կա քաղելու ժամանակը, ժողովող գրքում է շատ ժամանակի մասին խոսում, Պողոս առաքյալն է շատ ժամանակի մասին խոսում։ Եվ եթե դուք ընդհանուր Սուրբ Գիրքը ուղղակի թերթեք, հա, ու դուք անընդհատ կտեսնեք այս ժամանակի անթացը շեշտադրումները կտեսնեք ժամանակի։ Բայց իրականում ինչ է ժամանակ ու արդյոք գոյություն ունի ժամանակ, թե չէ։ Վերջի վերջո, եթե մենք խոսում ենք ժամանակի օբյեկտիվ ընկալման մասին, ապա երկիր մոլորակից դուրս ժամանակ գոյություն չունի ուղղակի, որովհետև ինչ է ժամանակը, ժամանակը անխզելիորեն կապված է տարածության հետ։ Անկամ գիտեք մետրը, գիտեք չէ, որ մետրը չափման ստանդարտ միավորն է եւ մետրի հետ համեմատած են մնացած երկարությունները չափում, կիլոմետրը, չգիտեմ, միլիմետրը եւ այլն։ Այդ ամեն ինչը մետրի հետ կապված է չափում։ Իսկ գիտեք ինչ է մետրը։ Մետրը ուղղակիորեն լույսի արագությունն է, թե ինչ ժամանակում է ինքը այդ մի մետր անցնում, հա։ Այսինքն էլի ժամանակի հետ կապ ունի այս տարածությունը, այսինքն թե որ ինչ ժամանակում է լույսը այդ մի մետրը անցնում։ Ուրեմն եթե հանում ենք տարածությունը, ժամանակը կարծես թե առանց տարածության գոյություն ունենալ չի կարող, որովհետև մենք տեսեք պարզ մարդկային լեզվով, երբ որ մենք խոսում ենք ժամանակի մասին, ինչը մենք ի նկատի ունենք իրադարձությունները, չէ՞։ Տարբեր իրադարձություններ իրար հետևում են, մենք երբ որ օր ասում ենք, օրինակ օր, մենք արևի ծագելը, մայր մտնելը նկատի ունենք, երբ որ մի ժամն ենք մենք ասում, մենք էլի ինչ-որ փոփոխություն, տարածական փոփոխություն նկատի ունենք, գոնե այն առումով, որ երկիր մոլորակի պտտվելու հետ մենք էլ ենք պտտվում այդ մի ժամվա մեջ։ Ուրեմն ժամանակը անքակտելիորեն կապված է տարածության հետ։ Իսկ եւ եթե մենք հարց տանք մեզ, թե ինչն է իրականությունը, որովհետեւ իրականության ամենակարևոր ցուցիչը որն է, ժամանակը, չէ՞։ Երբ որ մենք ասենք ինչ ենք մենք ասում, որ հիմա այս պահը իրական է, 2000 տարի առաջ իրական չէր, որովհետեւ ժամանակ է անցել, չէ՞։ Այդ նույն իրողության մեջ ժամանակ է անցել։ Ուրեմն մեր իրականության ընկալումը շատ սերտ կապ ունի հենց ժամանակի մեր ընկալման հետ։ Բայց իրականում եկեք հասկանանք մի հատ ինչը գոյություն ունի, ինչի մեջ ենք մենք ապրում։ Ուրեմն անցյալը ըստ էության գոյություն չունի, որովհետև անցել գնացել է, ապագան չի եկել ու մենք չգիտենք կգա թե չէ ու գոյություն չունի։ Միակ բանը, որ գոյություն ունի, դա ներկան է, բայց ներկան էլ այնքան անհաստատուն բան է, որ դու միջև փորձում ես ընկալել, որ դու հիմա ներկայում ես, ինքը դառնում է արդեն անցյալ։ Ուրեմն մենք ըստ էության, եթե նայենք այս տեսանկյունից, մենք գոյություն չունենք։ Ընդհանրապես գոյություն չունենք, որովհետև չկա մի ժամանակ, մի կետ, որտեղ մենք կարող ենք ֆիքսել մեր գոյությունը, որտեղ ամեն պահի, երբ որ մենք ասում ենք ես կամ,
այդ պահը դառնում է անցյալ արդեն իսկ։ Ու մենք չենք լինում։ Իսկ մեզնից որևէ մեկը չի կարող երաշխավորել, որ ապագայում ինքը կլինի։ Ուրեմն սիրելիներս, ինչի համար էր պետք այս մտքի մանիպուլյացիան, որովհետև հասկանալու համար Բարսեղ կեսարացու ջրօրնյաց ճառը, երբ որ մեր հայրերը Բարսեղ կեսարացին ասում են, դու ես միակ ճշմարիտ գոյությունը Աստծուն, ասում են, որ անժամանակյա ես, ուրեմն սիրելիներս Աստծո գոյությունը պայմանավորված է նրանով, որ ինքը ժամանակից դուրս է, որովհետև միայն ժամանակից դուրս լինելով կարելի է ժամանակի վրա ազդել, որովհետև մենք հիմա ժամանակի վրա չենք կարող ազդել, չէ՞, որևէ կերպ։ Մենք չենք կարող մի բան անենք, որ մեր ապագան դառնա անցյալ, ներկան դառնա ապագա կամ անցյալը դառնա ապագա։ Մենք որևէ բան չենք կարող անել։ Մենք կարող ենք փոխել մեր տեղը, մենք կարող ենք փոխել մեր միտքը, մենք կարող ենք փոխել մեր մազերի գույնը, մազեր կրակել տալ, ամեն ինչ կարող անենք, բայց չեն կարող ունեցանել, որ ժամանակը տեղերով փոխվի։ Այդ չեն կարող անել։ Եվ ուզած թե չուզած, մենք անընդհատ առնչվում ենք այս ժամանակին։ Եվ ուզած թե չուզած, մեր կյանքը, մեր հոգևոր կյանքը նաև մենք ժամանակի մեջ ենք ապրում։ Չէ՞ որ մեր ապաշխարությունից մինչ փրկություն ժամանակ է պետք։ Ուրեմն այս ժամանակի ընկալումը ամենամեծ անջրպետն է մեր եւ այն մարդկանց, ովքեր աշխարհի մեջ են։ Որովհետեւ երբ որ մենք խոսում ենք Աստծո մասին, քրիստոնյաները առասարակ, իրենց հավատքը ձևակերպում են Աստծո տեսանկյունից, անժամանակյա տեսանկյունից։ Տեսեք, շատ վեճեր կան, հիմնական աթեիստների հետ, որ ասում են, ոնց կարար Աստված 6 օրում ստեղծեր աշխարհը, չէ՞։ Ոնց է դա հնարավոր 6 օրում աշխարհը ստեղծել։ Կամ երբ որ խոսում են նորածինների կամ երեխաների մահվան մասին, ասում են, օրինակ ինչի են մահանում այդ ամեն ինչը։ Տեսեք, բոլոր պրետենզիաները, բոլոր խնդիրները, ես երկուսը բերեցի, բայց եթե դուք մտածեք, շատ են այդ պրետենզիաները, շատ։ Բայց բոլորը կապված են մի բանի հետ, որը մենք ենք մեր համար որոշել, ժամանակը։ Որտեղ վերջի վերջո, սիրելիներս, մարդու ամենաֆանտաստիկ հայտնագործությունը, որ ոչ մի հիմք չունի, որևէ գիտական, տրամաբանական հաստատություն չունի, այդ միակ այդ ստեղծագործությունը այնա, որ ես կրում եմ իմ ձեռքին, հիմա բոլորդ ունենք նաև ձեր հեռախոսներում, ժամացույցը, որովհետև չկա մի տրամաբանական փաստարկ, որով ժամացույցը աշխատում է, չկա ուղղակի։ Դուք կարող եք ասել երկիր մոլորակի պտտվելը ժամանակի փաստական հիմքը չի, որովհետև ժամացույցը չի չափում, թե ինչքան տարածություն է անցնում մոլորակը ինչ-որ կոնկրետ ժամանակում։ Ուրեմն ժամացույցը ինքը մարդկանց լավատեսության արտահայտումն է, որովհետև երբ որ մենք ժամանակին ենք նայում, ժամացույցին ենք նայում, մենք չգիտես ինչի հույս ունենք, որ մենք ապագայել ենք ունենալու։ Այսինքն, որ ժամը 1-ն է, գալու է ժամը 2-ը, գալու է ժամը 3-ը։ Բայց իր միակ հիմքը պայմանականությունն է։ Մենք ուղղակի չգժվելու համար ստեղծել ենք մի համակարգ եւ սկսել ենք ապրել այդ համակարգի մեջ։ Ու դրա անունը դրել ենք ժամանակ։ Հիմա տեսեք, ժամանակի հարցը գիտական ոլորտում ուսումնասիրում է քվանտային ֆիզիկան, հա, քվանտային ֆիզիկայի տեսության եւ հավանականության տեսության մեջ է, որ մենք կարող ենք ընկալել ժամանակի եւ տարածության կորերը ու իրենց կապը իրար հետ, բայց քանի որ փառք Աստծո ես ֆիզիկ չեմ, կարամ ինձ ազատեմ այդ ֆիզիկայի նման անկալումների մասին խոսելուց, ես ուզում եմ ավելի այս կոնտեքստի մեջ խոսել Քրիստոսի մարդացման մասին, որովհետև տեսեք, երբ որ մենք ասում ենք ուղղակի Աստված մարդացավ, մենք կարծես թե ասենք, չգիտեմ, Կիկոսի մահի մասին ենք խոսում, հա, մի բան, որ այդպես շատ սովորական բան էր, դե հա, Աստված վերցրեց ու մարդացավ, բայց եթե մեր հայրերի գրվածքները դուք կարդաք, կտեսնեք, թե ինչ երանությամբ են խոսում
Քրիստոսի մարդացման մասին եւ քրոնոգրաֆիկ ձևով չեն խոսում։ Վերջի վերջո տեսեք Քրիստոսի ազգաբանությունը երկու ավետարաններում կա, Մատթեոսում ու Ղուկասում։ Եվ երկուսն էլ գրված են պատմական շարադրանքի ձևով, այդ ժանրի մեջ են գրել։ Այս ինչը ծնեց այս ինչին, այս ինչը ծնեց այս ինչին, այս ինչը ծնեց այս ինչին, եւ այս ընկալման մեջ մենք որ մենք հասնում ենք, որ Քրիստոս ծնվեց, մեր համար այդ շատ պարզ մի հատ բան է լինում։ Բայց իրականում ան ժամանակը եկավ մտավ ժամանակի մեջ։ Ու հիմա մի հատ կարևոր հարց։ Ինչի էր պետք, որ Աստված հենց այն ժամանակի մեջ լիներ, որտեղ որ ինքը ծնվեց։ Չգիտեմ, 2000 պայմանականորեն եմ ասում, 2024 տարի առաջ հունվարի 6-ին։ Ինչի հենց այդ օրը պիտի ծնվեր ինքը։ Ինչի հենց այդ ժամանակի մեջ պիտի ծնվեր։ Ու այս հարցը ինձ իրականում հետաքրքրել է, թե ինչի Աստված հենց այդ ժամանակ ծնվել։ Ասենք ինչի օրինակ ոչ ուրիշ ժամանակ, ոչ Եղիա մարգարեի ժամանակ, ոչ, չգիտեմ, Դանիել մարգարեի ժամանակ, այլ հենց այն պահին, որ ինքը ծնվել է։ Ուրեմն, երբ որ ուսումնասիրեք այս դաշտը, կտեսնեք, որ առաջի դարի Պաղեստինը լիքն էր կրոնական տարբեր ուղղություններով։ Եվ հրեականությունը երբեք այդքան բաժանված չի եղել, ինչքան որ հենց առաջի դարում։ Մենակ նոր կտակարանում մենք մի քանի ուղղություններ ենք հանդիպում։ Եսենները, սադուկեցիները, փարիսեցիները, հերովդեսականները, դրանք եղած ուղղությունների ընդամենը մի փոքր մասն են կամ այն ուժեղ ուղղություններն էին, որոնք ազդեցություն ունեին։ Ու այս կրոնական բազմազանության մեջ, երբ որ ամեն մեկը տարբեր ձև էր ընկալում օրենքը, գալիս է Հիսուս Քրիստոս։ Գալիս է Հիսուս Քրիստոս ու ամեն մի ուղղություն փորձում է հակադրել Հիսուս Քրիստոսին իր ուղղության հետ։ Եթե դուք տեսնեք, ոչ փարիսեցիները, ոչ սադուկեցիները, ոչ մեկը չէին ուզում, որ Քրիստոս իրանցից լինի, այլ հակառակը, իրանք պայքարի մեջ էին Քրիստոսի հետ։ Ու մնացած բոլոր ուղղությունները մտածում էին, որ ասենք, այ օրինակ ինքը սադուկեցիներին է նման։ Ուզում էին մի դաշտի մեջ մտցնեին իրենց։ Ուրեմն, տեսեք, եւ մեր արդի կյանքում էլ նույն բանն է լինում։ Տեսեք, մարդու համար շատ կարևոր է, չէ՞, որ թե դու, չգիտեմ, որտեղից ես, քանի տարեկան ես, ինչ ես աշխատում, այո։ Ինչի համար է այդ մարդու պետք, որովհետեւ մարդիկ սովոր են մտածել կարծրատիպերով ու կատեգորիաներով։ Որովհետեւ օրինակ, եթե ասում են դու, չգիտեմ, գյումրեցի ես, հա, ուրեմն իրանք մտածում են մոտապես քեզնից ինչ կարելի է սպասել, եթե դու գյումրեցի ես։ Եթե դու արցախցի ես, ինչ քեզնից կարելի է սպասել։ Չգիտեմ, եթե դու IT ոլորտում ես աշխատում, ինչ քեզնից կարելի է սպասել, եթե ոստիկան ես, ինչ կարելի է քեզնից սպասել։ Ուրեմն մարդիկ ստեղծում են կատեգորիաներ, եւ ինչն է ամենամեծ խնդիրը, որ մեր արդի կյանքում Աստծուն էլ են մարդիկ այդ կատեգորիաների մեջ մտցնում։ Ասենք, չգիտեմ, մտածում են, որ Քրիստոս գյումրեցի է կամ ինչ-որ ուրիշ տեղից է, որտեղ հրեա է ու հրեական բաներն են տալիս իրան, հա, հատկանիշներն են տալիս իրան, մտածողությունն ու աշխարհայացքն են տալիս իրան։ Ու ինչ է այս ամեն ինչը նշանակում, որ Քրիստոսին Աստծուն ուզում են ժամանակի մեջ մտցնել։ Ինչի, որովհետև այդ բոլոր խմբավորումները, հա, վերջը հայ ազգները, ոնց է ձևավորվել ժամանակի մեջ մարդկանց միասին ապրելով։ Ձևավորվել է մի լեզու, մի մտածողություն, լեզվա մտածողություն եւ այլն, եւ մենք սկսել ենք իրար ճանաչել նույն ազգից։ Ամենևին հայ ազգը տենց օթից չի եկել, չեն եկել, ասենք 3 մարդիկ ասել, «Всё, մենք հայեր ենք»։ Այդ երկար process է եղել, որի ընթացքում ձևավորվել է ազգը, որի ընթացքում մարդիկ սկսել են իրենց նույնականացնել։ Ուրեմն սիրելիներս, անժամանակը ժամանակավոր է դառնում, մտնում է ժամանակի մեջ միայն եւ միայն իր կամքով։ Ուրեմն Աստծո մարդացումը ինչով է յուրօրինակ եւ ինչով է յուրահատուկ, որ
ոչ թե մարդիկ Աստծուն բերեցին մտցրեցին ժամանակի մեջ, այլ Աստված ինքը մտավ այդ ժամանակի մեջ։ Եվ տեսեք ավետարանում հստակ նշվում է, չէ՞, թե որ ժամանակում Քրիստոս ծնվեց։ Տիբերիոս կայսեր ժամանակ, Հերովդես կուսակալի ժամանակ։ Այսինքն Աստված մարդկանց հավիտենականություն տանելու համար համաձայնվեց գալ ժամանակի մեջ եւ խաղալ մարդկանց կանոններով, այսպես ասած։ Լինել այն իրականության մեջ, որոնք մարդիկ էին ստեղծել վերջի վերջո։ Եվ երբ որ մենք մի կողմ դնենք այս բոլոր պայմանականությունները, ինչի համար եմ ես սրա մասին խոսում, որ մեր համար հստակ լինի, որ երբ որ մենք խոսում ենք Աստծո մասին ու Աստծո ներգործության մասին աշխարհում, մենք պետք է հստակ հասկանանք, թե որտեղ է Աստծո արարչությունը ու որտեղ է մարդկային պատկերացումները այդ արարչության մասին, որովհետև մենք շատ հաճախ ապրում ենք ոչ թե Աստծո արարած աշխարհում ու Աստծո ներկայության մեջ, այլ մեր արարած, մեր մտքում եղած աշխարհի մեջ ենք ապրում։ Եվ այն իրողությունները տեսեք, Արտաշը օրինակ գրում էր քրիստոնյաների մասին, ում սպանել էին իրենց հավատքի համար։ Եվ մինչ օրս էլ շատ եթովպացիներ, Եգիպտիներ եւ այլն անուն Հիսուս Քրիստոսի նահատակվում են, ընդունում են նահատակությունը նրա համար, որ խոստովանում են Հիսուս Քրիստոսին իրենք։ Բայց մեր համար Հայաստանում ամենակարևոր խնդիրը խոզի բդի քաշն է, ոչ թե Քրիստոսին հավատալը։ Գիտեք ինչի, որովհետև եւ մենք ապրում ենք այդ իրականության մեջ։ Մենք մեր խնդիրները, որ մենք մեր առաջ դնում ենք, լրիվ ուրիշ են, քան այն, որ կան իրականում աշխարհում։ Եվ այստեղ խնդիրը գիտեք որն է, որ երբ որ մեր համար ուրիշ խնդիրների ոլորտ կա, մենք ուզում ենք Աստծուն էլի բերել մտցնել այդ խնդիրների ոլորտը, ասել Տեր Աստված, դու ամեն ինչ թող մենակ արի ստեղով ապրելու։ Ուրեմն սիրելիներս պետք է կարևոր մի փաստարկում անել, որ ինչ էլ մենք անենք, մենք Աստծուն առանց իր կամքի չեն կարող բերենք մտցնենք ժամանակի մեջ։ Եվ ինչ էլ մենք անենք, ժամանակը երբեք օբյեկտիվ հաստատուն միավոր չի կարող լինել։ Եվ դրա համար, երբ որ մենք խոսում ենք ժամանակի մասին, երբ որ խոսում ենք օրինակ գուշակությունների մասին, չէ՞, տեսեք ինչի է Աստվածաշունչը մերժում գուշակությունները, նախ եւ առաջ, հենց այս արարչական տրամաբանության հետևանքով, էլի գիտեք շատ ժամանակ մենք մարդկանց համար ավելի պարզ լինելու համար ասում ենք, օրինակ գուշակություն չի կարելի անել, որտեղ Աստվածաշունչում գրած է, որ չի կարելի, բայց ինչ է ըստ էության ենթադրում իրանից գուշակությունը։ Գուշակությունը ենթադրում է իրանից, որ Աստված ժամանակից դուրս լինել չի կարող։ Այս ամենակարևոր փաստարկը ունի, որովհետև եթե դու հավատում ես Աստծուն ու հավատում ես այդ գուշակությանը, այդ նշանակում է դու մտածում ես, որ Աստված այս ժամանակի մեջ գոյություն ունի, հետ ժամանակը չլինի, Աստված էլ չի կարող լինել։ Այսինքն Աստված կենդանի է այնքանով, ինչքանով որ կենդանի է իր արարչությունը։ Բայց սա պանթեիզմ է։ Եվ այս պանթեիզմը ընդհանուր, որտեղ մտածում եմ, որ բնության կամ արարչության մեջ է լուծված, հա, Աստված մերժության առաջի ճանապարհներից է։ Եվ շատ բաներ կա, շատ տենց բարի գրքեր կան, բնավոր, որ կարող եք կարդալ, որտեղ այո, ծառի մեջ Աստված կա, շան մեջ Աստված կա, այս մեկի մեջ Աստված կա, նրա մեջ Աստված կա։ Ու միտքը տանում են այն ուղղությամբ, որ դու էլ չես հասկանում, թե ոնց դու էլ եկար եզրահանգեցիր է դրան, որ առանց արարչության Աստված գոյություն ունենալ չի կարող։ Բայց քրիստոնեության ամենամեծ ու ամենակարևոր տարբերությունը այն է, որ Աստված կախված չի իր արարչությունից։ Աստված խնամում է իր արարչությունը, բայց ինքը այդ արարչության մեջ չի։ Եվ այս կարևոր գաղափարից է գալի, մենք մի անգամ խոսել ենք դրա մասին, թե ինչի է հենց քրիստոնեական աշխարհում գիտությունը զարգացել, որտեղ քրիստոնեական աստվածաբանությամբ արարչությունը սակրալիզացված չի։ Եվ մենք չունենք սուրբ հող, սուրբ, չգիտեմ ինչ, տարբեր մենք այդպես բաներ չունենք, մեր ընկալման մեջ չկա այդ ամեն ինչը։ Եվ այս կարևոր տրամաբանության մեջ մենք նաև ընկալում ենք այդ ժամանակը։
Եվ տեսեք տոներն էլ են ժամանակներ։ Ելից գրքում շատ խոսում է տոների մասին, աղավարահարած տոնի մասին, տարբեր տոների մասին է խոսվում։ Եվ ինչ են տոները մարդկանց համար։ Տոները լինելով ժամանակի մեջ հիշեցնում են մեզ անժամանակյա իրողությունների մասին։ Եվ դրա համար են եկեղեցական տոները կրկնվում ամեն տարի։ Եվ օրինակ Սուրբ Ծննդյան տոնը, տեսեք, մենք ինչի չենք ասում, ինչի չենք խոսում անցյալով Սուրբ Ծննդյան մասին, հա? Ինչի ենք ավետիսը տալիսներ, ոնց որ հենց նոր հիմա է եղել, կամ նույն Սուրբ Հարության տոնի ժամանակ, ասում են Քրիստոս հարություն առավ մեռելներից։ Մենք չենք ասում Քրիստոս 2000 տարի առաջ հարություն առավ մեռելներից, կամ Քրիստոս ծնվեց այսինչ ժամանակ, այլ մենք հենց հիմա ենք դա ասում։ Այս տոները, սիրելիներս, մեզ հիշողությունն են կարևոր, որ մենք նախատեսված ենք այդ հավիտենականության անժամանակյա լինելու համար։ Եվ տեսեք, շատ ժամանակ մեր հավատացյալները, աշխարհի մարդիկ զարմանում են, չէ՞, վանականների վրա, ասում են, ոնց են կարող չուտեին, չխմեին, այս չանեին, այն չանեին, այն չանեին։ Ուրեմն այս ամեն ինչի կարողությունը գալիս է այն ժամանակ, երբ որ մարդը հասկանում է, որ ինքը պատկանում է Աստծուն, որը ժամանակից դուրս է։ Եվ Աստծո նմանողությունը մարդու նաև այս ժամանակից դուրս մտածելու ունակության մեջ է։ Եթե կուզեք, հավատի ամենակարևոր հիմքերից մեկը այն է, որ մենք կարողանանք անտեսել մարդու ստեղծած ժամանակը։ Միքիայի մարգարեությունը ասում է Տեր դու չափեցիր երկրի չափը ու դրեցիր ժամանակի հիմքերը։ Ուրեմն ժամանակի ցուցիչները տարբեր տիեզերական օբյեկտների պատտվել է, դրանք Աստծո կողմից են ստեղծվել։ Բայց մեզանից յուրաքանչյուրը ինքն է ստեղծում իր ժամանակը։ Ասել կուզի ինքն է ստեղծում իր իրականությունը։ Եվ շատ կարևոր է, թե մենք ինչպես ենք Աստծուն այս մեր իրականության ու այս մեր ժամանակի մեջ դնում։ Որովհետև տեսեք, երբ որ մենք խոսում ենք մեր բարեպաշտության մասին, մենք անդադ ժամանակին ենք էլի հողում անում։ Երբ որ մենք ասենք, օրինակ, եթե մարդուն ասում ես ինչի սուրբ գիրք չես կարդում, ամենաառաջի բանը, որ ինքը ասում է, ժամանակ չունեմ։ Բայց հավատացեք, ոչ մեկս չունենք ժամանակ, որտեղ ժամանակ չկա։ Ուղղակի ժամանակ չկա։ Եվ Աստված հիմա ամենակարևոր հարցը, Աստված մարդուն ժամանակի մեջ ստեղծեց, թե չէ։ Մենք ժամանակի մեջ ենք, թե ժամանակից դուրս ենք։ Հիմա մեր հայրերը ասում են, որ Աստված մեզ, երբ որ ասում է անմահ ստեղծեց, մենք ճառագայթ ստեղծվեցինք, հասկանում եք, որովհետև եթե ժամանակ չկա, մահ էլ չկա։ Եվ ինչի Քրիստոս հաղթեց մահվանը իր մահով, որովհետև ինքը ցույց տվեց այս անժամանակության ճանապարհը, ժամանակից դուրս լինելու։ Եվ դրա համար ինչի է քրիստոնեություն Պողոս առաքյալը աշխարհի մասին խոսում, չի ասում աշխարհից ենք, բայց աշխարհինը չենք, որովհետև աշխարհը այդպես ժամանակն է, որովհետև անկախ ամեն ինչից հիմա տեսեք, երբ որ խոսում ես քրիստոնեության մասին, ժամանակակից ասել պապիս, պրադիդուդի հասարակությունը ինչ է ասում, ասում է, որ ադենավ հիմա ինչ ժամանակ է, 21-րդ դարում, ինչ աղոտ, ինչ սաղմոս, ինչ եք խոսում է, 21-րդ դարն է, այնքան են ասում այդ 21-րդ դարն է, չես, ժամանակը, ու աշխարհը միշտ են անում, աշխարհը միշտ կեզ ասում է, որ հիմա դրա ժամանակը չի, եւ հավատացեք, միջնադարում էլ, էլի ասում են, որ դե հիմա դրա ժամանակը չի, ոնց Գալիլեյը հայտնաբերել է, որ երկիրը կլոր է, հիմա ինչ ժամանակն է Աստծո մասին խոսելու։ Միշտ հավիտենականությունն ու ժամանակավորությունը բախվում են իրար հետ։ Ու աշխարհի ու հոգևորության ամենամեծ կռիվը հենց ժամանակի ընկալման մեջ է։ Որովհետև վերջի վերջո այդ ժամանակը անցնում է մեզ բոլորիս համար, չէ՞, մեր կյանքում։ Բայց կան մարդիկ, ովքեր ապրում են այդ ժամանակի համար, կան մարդիկ, ովքեր ապրում են հավիտենականության համար։ Հիմա քրիստոնյայի ու աշխարհիկ մարդու մեծագույն տարբերությունը այս ընկալման մեջ է, որտեղ երբ որ դու ժամանակավորի համար ես ապրում, որոնք պիտի ուտես, խմես, չէ, քո հաճույքները վայելես, դա ժամանակավորը։
այդ պահին այդ քեզ պետք։ Բայց մենք ինչի չենք ուզում անենք այդ կամ չենք հրաժարվում, որտեղ մենք հավիտենականությանն ենք նայում։ Ուրեմն սիրելիներս, երբ որ դուք ձեր ժամանակին նայեք այս տեսանկյունից, որ տալիս են մեր հայրերը, Անտոն Անապատականը մանավանդ շատ հետաքրքիր մտքեր ունի ժամանակի ընկալման հետ կապված, թե ինչի մենք պետք է գնահատենք այս աշխարհում մեզ տրված ժամանակը, որովհետև այս աշխարհում մեզ տրված ժամանակը տեսեք շատ հետաքրքիր համեմատություն կա։ Ուրեմն Աստված մարդացավ, անժամանակը մտավ ժամանակի մեջ, որպեսզի ժամանակավորին տանի հավիտենականություն։ Հիմա մենք ժամանակավորներն ենք, ժամանակի մեջ ապրողներն ենք։ Ու այս մեր ժամանակը Քրիստոս մեզ հնարավորություն տվեց օգտագործելու հավիտենականության համար։ Հիմա մենք ո՞նց պիտի օգտագործենք այդ ժամանակը հավիտենականության համար, հավիտենականությանը հատուկ գործեր անելով, հավիտենականությանը հատուկ կյանք ապրելով։ Իսկ տեսեք հիմա ձեզնից յուրաքանչյուրին կարելի է այդ հարցը տալ, էլի։ Յուրաքանչյուր մարդու, եթե հարցնեք, ասեք, օրինակ 10 միլիոն դոլար կուզես, մարդը կասի, հա, կուզեմ, իհարկե, ինչի պիտի չուզեմ։ Իսկ երբ որ հարցում ենք փոխենք, ասենք կլինի 10 միլիոն դոլար տանք, բայց դու չապրես, էլ չլինես, պսի չէ չեմ ուզի 10 միլիոն դոլարը։ Ուրեմն սիրելիներս, երբ որ մենք մեր ամբողջ կյանքը նվիրում ենք 10 միլիոն դոլարին, եւ իդեպ ասեմ, աշխարհի մարդկանց 99% ամբողջ կյանքում 10 միլիոն դոլար չի աշխատում իր ամբողջ կյանքի ընթացքում, էլի։ Երբ որ մենք նվիրում ենք այս ամեն ինչին, մենք ապրում ենք այս ժամանակի ու աշխարհի կանոնների մեջ։ Բայց երբ որ մենք վերադառնալով ավետարանին, այրի կնոջ երկու լումային, հա, տեսեք, ինչի էր կարևոր այրի կնոջ երկու լուման, որովհետև այս այրիկինի կնոջ միտքը ժամանակի ու աշխարհի մասին չէր, այլ հավիտենականության մասին էր։ Ուրեմն սիրելիներս, մանավանդ Սուրբ Ծննդյան օրերին, իդեպ ասեմ, այս թեման այսքանով չի սպառվում, էլի, ինքը բավականին բարդ, երկար թեմա է, ես անկեղծ ասեմ, պատրաստվելուց, սրա մասին խոսելուց, երբ որ նշումներ էի անում, ես հասկացա, որ պիտի մոտավորապես ժամուկ ես խոսեմ բաների ժամանակի ու տարածության կորերի մասին, հետո հասկացա, որ պետք չի էլի դրա մասին խոսել, դրա համար ավելի ընդհանուր գծերով եմ սրա մասին խոսում, բայց հուսով եմ, որ դուք ինքներդ, եթե ձեզ հետաքրքրի, կկարդաք, կտեսնեք, թե ինչի մասին է խոսքը, այս ընկալման մեջ ամենակարևոր բանը այն է, որ մենք, եթե ուզում ենք միանանք Աստծուն, մեր մտածողությունը չպիտի լինի միայն այս աշխարհի ու միայն տեսանելի ժամանակի սահմաններում, որովհետև ժամանակը, իրադարձությունները ստեղծում են մարդիկ։ Հիմա տեսեք, չգիտեմ, մարդիկ կան, օրինակ չէ, Օսկարի մրցանակաբաշխության մեջ է շատ սպասում։ Կյանքի մեծ իրադարձությունն է իրանց, բայց իրականում տիեզերական մասշտաբով, հələ մի հատ գնացեք, պատկերացրեք մեր գալակտիկան, Ծիրկաթինը, այնց մոլորակները, աստղերը, արևը, մի հատ տեղ գնացեք մտքով մի հատ հասեք տեղ ու պատկերացրեք տեղից Օսկարը, ասենք, ինչ է Օսկարը։ Ու նույն ձևի տարբեր իրադարձություններ, երբ որ մենք մտածում ենք, որ այս մի հատ ես ինչ sense կարևոր բան է եւ այլն, բայց մի հատ դուք նայեք, թե ինչի վրա ենք մենք մեր կյանքը ծախսում, որովհետեւ Աստված մեր համար Օսկարը չի նախատեսել, այլ այդ գալակտիկաների միությունը, հա, ամեն ինչը, հավիտենականությունը, բայց մենք ասում ենք շնորհակալություն, թողենք մի կողմ, մենք գնանք Օսկարի հետևից, նու հենց հատուկ Օսկարը չեմ ասում, էլի, չնայած չարի ամենալավ պրոպագանդող բաներից մեկն է, բայց ամեն դեպքում հատուկ այդ չեմ ասում։ Ուրեմն սիրելիներս, այս տրամաբանության ներքո, եթե մենք յուրաքանչյուրս մեր կյանքին նայենք, մենք կհասկանանք, թե ինչ են մեր հայրերը ասում, որ ամեն ինչի համար պիտի փառք տալ Աստծուն։ Որովհետև այո, մեր
կյանքում մենք շատ խնդիրներ ու դժվարություններ ենք ունենում։ Եվ այո, այդ խնդիրներն ու դժվարությունները մեզ շատ դաժան ու շատ դժվար են թվում, բայց մեր հավատը դրանում է, որ Աստված մեզ այս տիեզերքի համար է նախատեսել, հավիտենականության համար է նախատեսել, ու ինչ դժվարություն էլ մենք կրենք այս կյանքում, միևնույնն է, հավիտենականության առաջ, ինք ուղղակի մի փոշեհատիկ է, ընդամենը մի փոքրիկ փոշեհատիկ է։ Այսքան Արտաշ ջան, որ հարցեր